Երագույն ժապավենով եւ աստղերով 11 զույգ ուսադիրները ոստիկանությունում արդեն որպես սպա ծառայողներին են։ Ոստիկանության տարբեր ստորաբաժանումների 11 աշխատակիցներ առաջին սպայական ուսադիրները հուլիսի 25-ին անձամբ ստացան ոստիկանության պետից։ Ծառայում են Հայաստանի Հանրապետությանը։ Նրանք աչքի են ընկել բարեխիղճ եւ սրտացավ ծառայությամբ Վալերի Օսիպյանի հրամանով էլ ծառայությունը շարունակելու են արդեն միջին խմբի պաշտոններում։ Ոստիկանության պետը փաստեց հրամայականի օրորի ավելի իրավագիտակից դարձող հասարակության այդ համահունչ քայլել, կատարելագործելով մասնագիտական գիտելիքները, բարձրացնելով կրթական մակարդակը եւ իհարկե ծառայությանը վերաբերվելով ավելի սրտացավ։ Մենք կոչված ենք ծառայելու հասարակությանը եւ պետք է մեր առաքելությունն իրականացնենք հավուր պատշաճի ու բարձր պատրաստակամությամբ, ընդգծեց ոստիկանության պետը։ Կոտայքի մարզի սոցիալական աջակցության տարածքային գործակալություններում տեղ գտած չարաշահումները համատարած բնույթ են կրում, ըստ ամենայնի գործում էր լավ ծրագրված մեխանիզմ։ Մեխանիզմը բացահայտելու համար ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության կոռուպցիայի եւ տնտեսական գործունեության դեմ ուղղված հանցագործությունների հակազդման վարչության աշխատակիցները համագործակցեցին Կոտայքի մարզային վարչության եւ տարածքային բաժինների գործընկերների հետ։ Պարզվեց, որ Չարենցավանի գրասենյակի աշխատակից Գայանե Կարապետյանը մի քաղաքացուց պահանջել եւ ստացել է ամեն տարվա համար 2 ամսվա նպաստի գումարը 58000 դրամ։ Այս ապօրինի վարձատրությունը նա ստացել է 2008-ից 2017 թվականներին։ Նույն կերպ այս անգամ 2010-ից 18 թվականներին դարձյալ տարեկան 2 ամսվա նպաստի գումարը 60000 դրամ նա ստացել է մեկ այլ քաղաքացուց։ Երկու դեպքով գումարը կազմել է 950000 դրամ։ Նույն թվաբանություններ նաև հրազդանում։ Գրասենյակի աշխատակից Հասմիկ Սարգսյանը 2 հոգուց պահանջել է ապօրինի վարձատրություն։ Մի դեպքում 1 տարվա համար ստացել է 28000 դրամ, իսկ մյուս դեպքում 2010-ից 18 թվականներին տարեկան 2 ամսվա գումարը 60000 դրամ, որը ընդհանուր առմամբ կազմել է 450000 դրամ։ Սարգսյանն այս գումարը պահանջել է գրասենյակի պետ Ստելա Ղազարյանին փոխանցելու համար։ Դարձյալ պետին փոխանցելու համար նույն գրասենյակի աշխատակից Կարինա Եգանյանն էլ 2 հոգուց տարբեր տարիների դարձյալ տարեկան 2 ամսվա նպաստի գումար է պահանջել ու ստացել, ընդհանուր առմամբ 334000 դրամ։ Նույն կերպ է վարվել նաև Հրազդանի գրասենյակի մեկ այլ աշխատակից Նաիրա Խաչատյանը։ Պետին փոխանցելու համար մի քաղաքացուց նա ստացել է ընդհանուր առմամբ 161000 դրամ եւ յուրացրել։ Այս մեխանիզմում տղամարդ էլ կա Եղվարդի գրասենյակի աշխատակից Վաղարշակ Մարկադյանը մի կնոջից ամուսնու նպաստառուների ցուցակումներ առելու համար պահանջել եւ ստացել է 98000 դրամ։ Միջոցառումները շարունակվում են։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչությունում օպերատիվ տվյալներ են ստացվել, որ այսպես կոչված օրենքով գող 41-ամյա Արտյոմ Սարգսյանը Սարատովի Արտյոմ Մականվան Փայտնի եւ Տույ Մականվան Փայտնի քրեական հեղինակություն 41-ամյա Արթուր Ղազարյանը մի խումբ անձանց հետ 2013 թվականի մարտին Երևանի բնակիչ 37-ամյա մի տղամարդու առևանգել են, պահելով անազատության մեջ եւ բռնություն գործադրելով տղամարդուն ստիպել են հրաժարվել համասեփականության իրավունքով իրեն պատկանող հացի արտադրամասի 150000 դոլար արժողությամբ մասնաբաժնից։ Դեպքի արդիվ հուլիսի 23-ին ոստիկանությունում քրեական գործ է հարուցվել մարդու առևանգման եւ շորթման հատկանիշներով։ Քրեական գործը ոստիկանությունից ուղարկվել է քնչական կոմիտե հետագա քննության։ Հունիսի 22-ի երեկոյան ոստիկանության Արաբկիրի բաժիներ դիմել Միկիննը հայտնել էր, որ 3 ժամ առաջ շենքի բակում գողացել են իր պայուսակը, մեջը տարբեր իրեր ու բջջային հեռախոս, հարուցվել էր քրեական գործ։ Արաբկիրի ոստիկանները ձեռնարկված միջոցառումներով դեպքից մոտ 1 ժամ անց հուլիսի 24-ին ստացված օպերատիվ տվյալներն իրացնելիս Մայրաքաղաքի հաղթանակ թաղամասի իր տնից հանցագործությունը կատարելու կասկածանքով բերման ենթարկեցին 26-ամյա Դավիթ Պողոսյանին, նաև հայտնաբերեցին բջջային հեռախոսը։ Պողոսյանը ներկայացվել է Արաբկիր վարչական շրջանի քնչական բաժին կատարվում է նախաքննություն։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի հուլիսի 24-ից 25-ը Հայաստանի Հանրապետության ոստիկանության տարբեր ստորաբաժանումների կողմից բացահայտվել է հանցագործության 51 դեպք, մասնավորապես մարմնական վնասվածք հասցնելու 14, խարդախության 7, անձնական ունեցվածքի գողության և կաշառակերության 6-ական, յուրացման կամ վատնման ու թմրամիջոցի հայտնաբերման 4-ական, պաշտոնեական լիազորությունների չարաշահման 3, անձի առևանգման 2, ավազակային հարձակման, պետական հասարակական ունեցվածքի գողության, դրամանենգության, զենք զինամթերքի արգրավման ու խուլիգանության 1-ական դեպք, գրանցվել է զենք զինամթերքի կամավոր հանձնման 1 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է անձնական ունեցվածքի գողության 2 և մարմնական վնասվածք հասցնելու 1 դեպք։ Անցած 1 օրվա ընթացքում Հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 10 պատահար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 14-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։
Ոստիկանության Երևան քաղաքի վարչության եւ կենտրոնական բաժնի քրեական հետախույզները Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատանի որոշմամբ խուզարկում են մայրաքաղաքի Երևան Քոչարի փողոցի դիվ 22 տունը։ Ոստիկանության Մասիսի բաժնի քրեական հետախույզները օպերատիվ տվյալներ էին փոխանցել կենտրոնական բաժին, որ նշված տանը ապօրինի պահվող զենգզինամթերք կա։ Տվյալները ճիշտ էին, խուզարկության արդյունքում հայտնաբերվեց Կալաշնիկով ինքնաձիգ ռիսկավորված 29 փամփուշտով։ 74-ամյա տանտիրոջ հայտնածով հրազենը տարիներ առաջ բերել է Արցախից, նշանակվել է դատաձգաբանական փորձաքննություն, հանգամանքները պարզվում են ոստիկանության կենտրոնական բաժնում նախապատրաստվող նյութերով։ Այս Կալաշնիկով ինքնաձիգը եւս ապօրինի է պահվել։ Ի տարբերությամբ նախորդի, այս դեպքում ապօրինի հրազենը բացի 55-ամյա տղամարդը, որը Մարտունի քաղաքի բնակիչ է, հուլիսի 24-ին այն կամավոր ներկայացրել է ոստիկանության Մարտունու բաժին, շնորհիվ բաժնի ծառայողների բացատրական աշխատանքների։ Տղամարդու հայտնածով Կալաշնիկովը պատկանել է հանգուցյալ հորը, նշանակվել է դատաձգաբանական փորձաքննություն, հանգամանքները ոստիկանության Մարտունու բաժնում նախապատրաստվող նյութերով պարզվում են։ Կրկին հիշեցնենք, որ ապօրինի պահվող զենգզինամթերքը կամավոր հանձնողն ազատվում է քրեական պատասխանատվությունից։ Հուլիսի 24-ին մայրաքաղաքը սպասարկող ճանապարհային ոստիկաններն ուժեղացված ծառայություն են իրականացրել Երևանում ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման նպատակով։ Ուժեղացված ծառայության արդյունքում ճանապարհային ոստիկանության պահպանվող հատուկ տարածք է տեղափոխվել 28 մեքենա, որոնցից 4-ը եղել են առանց համապատասխան փաստաթղթերի, 2-ի համարանիշերը փակված, 1-ինը կեղծված, 1 տրանսպորտային միջոց մաքսազերծված չի եղել, 7 մեքենա վարվել է առանց ապա պայմանագրի, 2 վարորդ մեքենան վարել է ալկոհոլի ազդեցության տակ։ Մյուսները չարամտորեն խախտել են երթևեկության կանոնները, բաց այդ անհարգալից վերաբերմունք դրսևորելով երթևեկության մյուս մասնակիցների նկատմամբ։ Ուժեղացված ծառայությունը կրելու է պարբերական բնույթ։ Հուլիսի 24-ին ժամը 16-ի սահմաններում Վահրամ Զաքեյանի վարած Opel Astra-ն ծովագյուղ շորժավ Արտենիս ճանապարհի 8-րդ կիլոմետրին դուրս է եկել ճանապարհի երթևեկելի գոտուց ու բախվել աչակողմյան հատվածում գտնվող բետոնյա արգելապատնեշին։ 50-ամյա վարորդը, որն ապրում էր Երևանում, տեղում մահացել է։ Պատահարի հանգամանքները քննությամբ պարզվում են։